Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Բարևարգելի հեռուստադիտող, դուք դիտում եք առողջություն և գեղեցկություն հաղորդաշարը։ Այսօր մենք զրուցելու ենք երիկամային անբավարարության, երիկամային հիվանդությունների մասին։ Իհարկե, երիկամները այն օրգաններն են, որոնք բացի այն, որ շատ կարևոր դեր ունեն մեր օրգանիզմի համար, նաև իրենց գործունեությունը դադարեցնելու 90%-ի դեպքում նոր սկսում են ախտանշաններ ուղարկել։ Իհարկե, սա լավ փաստ չէ, այսինքն խնդիրը կարող է բավականին խորացած լինել, հետո ուշադրության արժանանալ։ Այս առումով մենք կզրուցենք ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանի հետ, տեսնենք ինչ ախտանշաններ են մատնում, որոնք անհանգստացնող են երիկամային խնդիրների ժամանակ և ինչպես են իրենց կենտրոնում մոտենում այս խնդրին։ Բարև ձեզ, Արմինե։ Բարև ձեզ։ Երիկամային խնդիրները իհարկե ամենաբազմազան են, ես այսօր ուզում եմ ուղղակի նրա ֆիզիոլոգիական ֆունկցիաներին անդրադառնալ, հատկապես որ շատ կարևոր է նրա դերը զարկերակային ճնշման կարգավորման հարցում, ինչպես նաև նրանում արտադրվում են հորմոններ, որոնք կարգավորում են և ճնշումը, և արյան մասնիկների էրիտրոցիտների արտադրությանն են մասնակցում ողնածուծում, ոսկրածուծում, ինչպես նաև շատ կարևոր է վիտամին D-ի և կալցիումի յուրացման և նրանց օգտագործման յուրացման առումով, որովհետև առանց դրա փխրունանում են ոսկրերը, այսինքն չի հասցնում այդ աղային մնացորդները արդեն կուտակվում են օրգաններում և կարող է բերել և ճնշման բարձրացման, և այտուցների, և տոքսիկ մնացորդների վատ ֆիլտրմանը և հեռացմանը մեր օրգանիզմից։ Այսինքն այդ հանքային փոխանակության խանգարում է դա կոչվում, որի արդյունքում այդ մնացորդները կարող են կուտակվել օրգանիզմում։ Իհարկե չեմ խոսում այստեղ սուր բորբոքային երևույթների մասին, երիկամների տարբեր նշաններ կարող են մատնել։ Ամենաարտարոց նշանները որոնք են։ Բնականաբար անմիզապահության խնդիրները կամ հաճախամիզության, որոնք բորբոքային երևույթներ են, կամ մեզի գույնի փոխվելը, սպիտակուցների պարունակությունը, արյան հետքերը, եթե արդեն բարդ վիճակները և երիկամների ֆիլտրացիան չի հասցնում, իհարկե առավել վատ վիճակը, երբ ազոտը և միզաթթուն և կրեատինինը չեն հասցնում իջնել, հա, այդ տոքսինները չեն հեռացվում երիկամների կողմից, որը կարող է բերել ցավոք արդեն շատ բարդ խնդիրների։ Իրականում ուզում եմ խոսել, որ մեզի քիչ արտադրությունը, թվում է դուք շատ հեղուկ եք խմում, բայց մեզը քիչ է արտադրվում, արդեն պետք է ուշադրություն դարձնեք։ Իհարկե ամռանը հատկապես, երբ քրտնարտադրությունը շատանում է, նորից մեզի քանակը կարող է նվազել, այնպես որ հեղուկի կիրառումը ամռան ամիսներին նույնպես կարևոր է։ Իհարկե սրտի անբավարարության դեպքում, երբ սրտի ուժը մղման կծկման չի բավարարում, ևս կարող է երիկամի աշխատանքը խախտվել, նաև կարող է դա բերել այտուցների ոտքերում, հատկապես երեկոյան ժամերին, եթե այտուցը շատանում է, իսկ առավոտյան արթնանում եք, մի քիչ նվազում է, դա սրտի երիկամի անբավարարության նշան է։ Հակառակ, եթե առավոտյան են արթնանում ուրած, դա արդեն լյարդի խնդիրների հետ է կապված լինում։ Արմինե, այ երբ քնելը, սրտխառնոցը, փսխումները, շատ հաճախ նորից ճնշման բարձրացումը, անընդհատ հոգնածություն, թուլությունը, մրսելու հակումը, սրանք ևս խոսում են երիկամի ֆունկցիաների դանդաղեցման մասին։ Այո, Արմինե, այ մենք միշտ նշում ենք, որ պետք է շատ ջուր խմել։ Արդյոք երիկամային անբավարարություն կամ խնդիրներ ունեցողներին պետք է հակասուցել, քանի որ հեղուկը կարող դա միայն մասնագետի ցուցումով, իհարկե պետք է նեֆրոլոգը, հա, հոսի այդ առումով, բայց եթե ուզում ենք առողջ պահել, մենք այսօր խոսում ենք կանխարգելման նոր սկսվող խնդիրների մասին, կամ արդեն բուժումներից հետո մնացորդային երևույթները հեռացնելու, վերականգնելու մասին, քանի որ մենք հենց այդ պրոբլեմներով ենք զբաղվում, սուր վիճակների չհասցնելու համար բնականաբար անհրաժեշտ է օրական բավարար քանակ հեղուկի օգտագործումը, ըստ որում հաշվի առնվում նաև ձեր սննդակարգը, շարժունակության աստիճանը, որովհետև նստել, ուտել, նստել, պարկել, շատ հեղուկ խմել, քնել, դա կարող է բերել այտուցների, եթե նորմալ չէ ինչ-որ խնդիր արյան հոսքի և երիկամի աշխատանքի, բայց օրական համարվում է կախված քաշը մարդու, քանի կիլոգրամ ես կշռում, բաժանած 20-ի, եթե 60 կիլոգրամ ես, 3 լիտր նույնիսկ թույլատրվում է, 80 կիլոգրամ է, 4, բնականաբար դա մի քիչ նորմալ հաշվիվ չի, բայց մոտավորապես 8 բաժակ անհրաժեշտ է օրվա ընթացքում խմել, ըստ որում նա պետք է լինի մի փոքր կիտրոնով կամ խնձորի քացախով բացված
այսինքն բացախով կարելի է վաղարավության ընդունել դա արդյոք ստամոքսի լորձաթաղանթի։ Ինձ միշտ այդ հարցը տալիս են, իրականում մաքուր վիճակում, եթե դուք խնձորի քացախը կամ կիտրոնը ուտեք, դա կարող է վնասել ստամոքսահյութին, բայց հակառակ, եթե մարդիկ ովքեր ունեն ստամոքսի թթվայնության խնդիրներ, քացախաջուրը շատ օգտակար է, որովհետև նաև օգնում է կալիումի պահպանմանը սրտամկանում եւ հենց օգնում է երիկամի ճիշտ աշխատանքին եւ այտուցներից ձերբազատմանը։ Այդ առումով դա թույլատրվում է օրը 1-ից մինչեւ 3 բաժակ, նույնիսկ եթե ավել քաշի խնդիր ունեն, նիհար մարդկանց իհարկե այդքան խորուրդ չի տրվում։ Քացախ ավելացնելով ջրին 1 թեյի քթալից մինչեւ 2 թեյի քթալ 1 բաժակ ջրին կարելի է կում-կում օգտագործել ոչ մի անգամ։ Շատ լավ։ Արմինե, եւ քանի որ խնդիրը բնականաբար մենք չենք խոսում հիմա բար դեպքերի մասին, որոնք նեղ մասնագետների արդեն հսկողության տակ պետք է լինեն, այլ ձեր կենտրոնում երիկամային այդ ախտանշանները, չէ՞ որ մարդիկ կարող են դիմել եւ ամենևին չհասկանան ինչի մասին է խոսքը, երբ նկատում եք այս ախտանշանները, ինչպես եք վարվում եւ ինչ բուժման մեթոդ եք առաջարկում նրանց։ Տեսեք, մենք ունենք մի քանի հետաքրքիր մոտեցում։ Առաջինը բնականաբար այդ հեղուկի բալանսի կարգավորումն է, աղեստամոքսային տրակտի հետ կապված եւս լյարդի ֆունկցիաների։ Հիշում եք, ես ասացի, որ դետոքս օրգանիզմի երբ կատարվում է թունավորման մեծ մասը պետք է մաքրի թթվածինը, մոտ 82%-ը, մնացած 18%-ը պետք է ընկնի լյարդի, երիկամի եւ մաշկի վրա։ Եթե ինչ որ պատճառով խախտվում է թոքերի աշխատանք, այսինքն թթվածնի քանակը քիչ է, իսկ դա այսօր ես ում ստուգում եմ միանշանակ քիչ է, հատկապես այս դիմակների պայմաններում, շոքին հատկապես, մենք լուրջ խնդիրներ ունենք այսօր այտուցվելու թթվածնի քաղցի, անբավարարությամբ սրտի աշխատանքի, եւ դա բերում է նաեւ երիկամային խնդիրների։ Նշենք, որ հատկապես քրոնիկ հիվանդություններով մարդիկ, զարկերակային ճնշում, շաքարային դիաբետ նույնպես հակված է երիկամային խնդիրների սրացումների։ Այսինքն պետք է ուշադիր լինեն հատկապես այս խումբը, այո, մարդիկ, ահա, եւ քրոնիկ իրենց դեղորայքը նույնիսկ օգտագործելու հետ միևնույնն է պետք է կանխարգելիչ միջոցառումներ ձեռնարկեն, որովհետեւ նույնիսկ համարվում է այսօր, եթե դուք ինսուլին եք օգտագործում, հատկապես դիաբետով հիվանդների մասին է խոսքը, բայց թթվածի ինչ ունեք, շաքարի այրումը վերջնական արյան մեջ լիարժեք միևնույնն է չի կատարվում եւ ինսուլինի մնացորդները առաջացնում են սորբիտոլ կոչվող թունավոր նյութեր, որոնք եւ հենց վնասում են երիկամը։ Դրա համար մենք թթվածնի քանակը բարձրացնել օրգանիզմում ազանոթային ճիշտ ֆիլտրացիա ապահովել հենց երիկամում, այսինքն թթվածնային շնչառական վարժությունների միջոցով։ Դա համար առաջինն է։ Ես իմ պրակտիկայում շատ եմ տեսել, օրինակ աչքերի տակ այտուցով մարդիկ, որը խոսում է հենց էլի երիկամի խնդրի մասին եւ ազանոթային, ոտքերի այտուցներով հիվանդների վրա ենք շատ կենտրոնացած աշխատել, իհարկե էլի եմ ասում, եթե արդեն երիկամի պիելոնեֆրիտ չէ, սուր բորբոքում չէ, այդ էտապը բուժված է, անցած է, որոշակի հետաքրքիր բուսական նոր հետաքրքիր բաղադրության պրեպարատներ կան, որոնք շատ են նպաստում երիկամների աշխատանքի կարգավորմանը, աղային կուտակումների, հա, երիկամաքարային հիվանդության դեմ է որպես շատ լավ կանխարգելիչ միջոց, չի թողնում, որ այդ կալցիումի աղերը, որը պետք է մտներ ոսկոր, հա, գա կուտակվի եւ առաջացնի կալցիֆիկատներ կամ հակառակ օքսալատներ եւ առաջանա քար, որը գիտեք ինչ բարդ խնդիր է։ Եվ այսպես առաջինը դուք առաջարկում եք թթվածնային վարժությունները, բնական հանքանյութերով օգտագործման անհրաժեշտ պրեպարատներ, որպեսզի կարգավորենք այդ բալանսը կալցիումի, վիտամին D-ի ներծծման, ոսկրագոյացման, երիկամի ճիշտ աշխատանքի, բորբոքային պրոցեսների նաև հանվանը շատ լավ նպաստող մենք ունենք, ոչում են ուրոկոմպլեքսներ, այսինքն ուրոլոգիական, հենց նեֆրոլոգիական կոմպլեքսներ, երիկամի աշխատանքից մինչև միզուղիների աշխատանքը կարգավորող, շատ են նպաստում արագ միզամուղներ են դրանք երևի։ Միզամուղ չեն, լորձաթաղանթները, արյան շրջանառությունը լավացնող, այդ աղերի ֆոնը թույլ չտվող հատուկ պրեպարատներ։ Նաև արդեն ոտքերի այտուցվածության համար ինչ եք առաջարկում։ Հա, բայց քանի որ մեզ շատ են դիմում հենց նման խնդիրներով, երբ արդեն թույլ են, հոգնած եւ տեղային խնդիր կա լիմֆայի եւ հեղուկի կուտակման հոդերի շրջանում, մենք իհարկե այստեղ ունենք նաեւ տեղային արագ օգնող միջոցառումներ, դրանք ֆիզիոթերապևտիկ լիմֆոդրենաժային ապարատային մերսումներ են, որը թույլ է տալիս այդ հեղուկի այտուցի բնական ճանապարհով հետ ներծծում ապահովելը։ Դրանք հիշեցնում են մերսում, այո։ Դրանք հիշեցնում են մերսում,
հատուկ ապարատներ է, որը ակտիվացնում է արյան շրջան առությունը այդ հատվածում, հեղուկ մասսան է միջբջային տարածությունից ավշի միջից հետ հոսք տալիս եւ մասնագետի օգնությամբ դա դուրս է գալիս բնական դեպի լիմֆատիկ հանգույցներ եւ հետո մեզով հեռացում։ Եվ նշեմ, որ անցավ մեթոդ է, այո։ Բավականին հաճելի ու անցավ մեթոդ է եւ արյան հոսքն է լավացնում եւ այդ ծանրության, սառելու, թմրելու խնդիրն է վերացնում։ Քանի օր կարելի այցելել այդ պրոցեդուրան։ Տեսեք, ընդհանրապես 10-ից 20 օրյա կուրսեր են նշանակվում անպայման համալիր թթվածնայինը, պրեպարատները եւ այդ մակրոխ ամրացնող հեղուկները հեռացնող սարքերի հետ միասին։ Դա հեղուկը ոչ թե հեռացնում է քաշելով, այսինքն դա ֆունկցիա չէ, ծակող չէ։ Դա լիմֆոդրենաժային հատուկ տեխնիկաներ են։ Դրանք բոլորը միասին մոտավորապես 10-ից 20 օրյա ծրագրեր են, հետո տրվում է նաև տնային որոշակի խորհուրդներ իրականացնելու համար եւ իրենք մեղմելու վիճակը իհարկե։ Որպեսզի ստաբիլիզացիա գնա, այսինքն մեկ օրում չի երիկամը հասնում այդ վիճակի, դա բավականին լուրջ խնդիրներ են եղել օրգանիզմում, որ հասել է երիկամային պրոբլեմների։ Իսկ այ երիկամներում կուտակված ավազի համար նույնպես առաջարկում եք այդ մեթոդը։ Այո, այո։ Մեր իոն դետոքս ծրագիրը, մեր թթվածնային վարժությունները եւ այդ բուսական հետաքրքիր հավաքներով պրեպարատները, սիլիցիումի, պղնձի, մանգանի այդ հավաքներով համատեղ կոմպլեքս կոմպլեքսով շատ արագ է օգնում այդ օգտակարանը։ Շնորհակալություն Արմինե։ Հարգելի հեռուստադիտողներ, դա ինչ հետաքրքիր մանրամասներ լսեցիք, թե երիկամային փոքրինչ խանգարումների դեպքում խոսքը բարդ դեպքերի մասին չէ, ոտքերի մշտապես այտուցվածության, մշտապես հեղուկը օրգանիզմ կուտակվելու ստայդեմ, ոտքերի այտուցվածության եւ օրգանիզմի տարբեր հատվածներում այտուցվածության հետ կապված նույնպես կարող եք դիմել Aeroflex-ի հետաքրքիր եւ նոր մեթոդները հնարավորություն կտան ձեզ հաշված օրերի ընթացքում իհարկե ազատվել այն խնդիրներից, որոնք կարող են գնալով ավելի բարդանալ եւ վերածվել այլ ավելի բարդ հիվանդությունների կամ խնդիրների։ Այնպես որ հետևեք մեր թողարկումներին եւ մշտապես կփորձենք ներկայացնել վերջին նորամուծությունները, որոնք միտված են մեկ նպատակի պահպանել ձեր առողջությունը։ Հետևեք մեր թողարկումներին, կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։